Երեք ազգային ժողովում հաստատվեց կառավարության ծրագիրը եւ ինչպես պայմանավորվել ենք, հիմա մենք պետք է միջոցառումների ցանկ հաստատենք, որը բխում է կառավարության ծրագրից եւ եկեք պայմանավորվենք, որ մեկ շաբաթյա ժամկետում յուրաքանչյուր նախարարություն ներկայացնում է եւ հաջորդ կառավարության նիստին փորձենք այդ միջոցառումների ծրագիրը հաստատել, այլ հաջորդ որպեսի արդեն հաստենք միջոցառումների ի կատարածմանը։ Հաջորդ խնդիրը, պարոն Գրիգորյան, մենք խոսել էինք էլեկտրաէներգիայի սակագների հետ կապված իրավիճակի ուսումնասիրության անհրաժեշտության մասին, կարող եք ասել, թե ինչ արդյունքներ ունենք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ձեր անձնարարականի համաձայն մեր կողմից նախաձեռնվել են բոլոր հնարավոր միջոցները եւ քննարկումներ ենք իրականացրել որոշագրգիր կողմերի հետ։ Շահագրգիր կողմերի հետ միասին գնահատել ենք այս պահին այսօր Հայաստանի Հանրապետության էներգետիկ ոլորտում բոլոր այն ռիսկերը եւ բոլոր այն հնարավորությունները էլեկտրաէներգիայի սակագնի վերանայման հետ կապված։ Պետք է ասեմ, որ այս պահին էլեկտրաէներգիայի սակագնի ընդհանուր առմամբ վերանայման հետ կապված ունենք մի շարք ռիսկեր, որոնք չենք կարող հաշվի չառնել։ Այդ ռիսկերը հիմնականում պայմանավորված են ատոմակայանի նախադեպը չունեցող այս տարվա ընթացքում երկարաձգման աշխատանքների հետ, ռիսկը կայանում է նրանում, որ պատմության մեջ ընդհանրապես չի եղել, որ ատոմակայանը այս կարգով կանգնի եւ կատարվեն երկարաձգման աշխատանքներ։ Ռիսկեր կան ոչ ժամկետից ուշ գործարկման վերաբերյալ, այդ առումով սակագնի վրա կարող է ունենալ մեծ ազդեցություն եւ մենք այս ռիսկը հաշվի առնելով ուղղակի այս պահին չենք ուզում գնալ այդ քայլին։ Կան նաեւ գազի գնի հետ կապված ռիսկեր, մենք այս տարվա միջև վերջ ունենք Ռուսաստանի հետ պայմանավորվածությունը սահմանի վրա 150 դոլարի սահման գնով գազի ներմուծումը, որը տարվավերջ պետք է վերանայենք, ունենք ռիսկ դոլար դրամ հարաբերության հետ կապված եւ նաեւ ռիսկը կայանում է նրանում, որ մենք տարվավերջ կգնահատենք ամբողջական մեր էներգա համակարգի հաշվետվողականությունը, հնարավորությունները, ուստի հաշվի առնելով այս բոլոր ռիսկերը գտնում ենք, որ մենք կարող ենք սակագների հետ կապված փոփոխություններ իրականացնել անապահով ընտանիքների մասով, որոնց թվականակը 110,000-ից մինչև 120,000-ն են, նախնական թիվն է մենք աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության եւ Հայաստանի էլեկտրական ցանցերի հետ կճշտենք վերջնական թիվը եւ մեր հաշվարկների արդյունքում եկել ենք այն եզրահանգման, որ ունենք հնարավորություն 10 դրամի չափով նվազեցնել անապահով ընտանիքներին տրամադրվող էլեկտրաէներգիայի սակագինը։ Շատ լավ, դա այսինքն առնվազն դա կարող ենք այս պահին ֆիքսել, որ մենք կարող ենք դա իրականացնել, ինչ ժամկետներում դա կարող ենք իրականացնել։ Այս առումով նաև մենք ունենք երկու տարբերակ, առաջին, որ իրականացնենք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի հետ միասին, եւ տարբերակ երկրորդ, որ մեր բանակցությունները Հայաստանի էլեկտրական ցանցերի հետ իդեմս սեփականատեր տաշիր ընկերության պայմանավորվածություն է ձեռք բերվել, որպիսի իրենք իրենց շահույթի հաշվին նվազեցնեն ուղղակի 10 դրամով։ Այստեղ ունենք նաև մեկ այլ առավելություն, եթե մենք տաշիր ընկերության հետ ենք կազմակերպում սակագնի վերանայումը, մենք նաև մեզ մոտ նաև չի նվազում հարկերը, այսինքն պետական բյուջե սպասվող ակնկալվող այն մուտքերը, որոնք որ սակագինը մնում են նույնը, սակայն նրանք պակաս են գանձում գումարը եւ արդյունքում մենք նաեւ հավելյալ այն կանխատեսված գումարը, որը պետք է մուտքագրվեր բյուջե, մուտքագրվում է։ Ինձ թվում է մենք երկրորդ Լավ, եկեք այս պայմանավորվենք այսպես, առնվազն այդ ձեր ասածը ընդունում ենք, գիտություն
բայց անընդհատ դուք այնքան ռիսկերի մասին խոսեցիք, տպավորություններ, այսինքն միայն այլ կարգի ռիսկերի մասին ոչ մի բան չասեցիք, որ այդ ոլորտում մենք կոռուպցիոն ռիսկեր ունենք, թե չունենք, չարաշահումների ոչ արդյունավետ կառավարման ռիսկեր ունենք, թե չունենք, ես առաջարկում եմ, որ դուք շարունակեք ուսումնասիրությունը եւ առաջիկայում կգաք զեկույցի ավելի մանրամասն այդ թեմայով քննարկում ունենալու եւ այդ քննարկումները պետք է շարունակվեն, որպեսզի մենք համոզվենք, որ այդտեղ ամեն ինչ ճիշտ է եւ արդյունավետ է, կարծում եմ այս ուղղությամբ պետք է շարունակենք։ Այս առումով պայմանավորվում ենք, որ առնվազն սոցիալապես անապահովների անապահով ընտանիքների համար սակագինը իջնելու է, մյուսների հետ կապված մենք քննարկումները շարունակում ենք եւ եզրակացությունները պետք է լինեն շատ համոզիչ եւ շատ թափանցիկ եւ փորձում ենք հասկանալ, թե այդտեղ մենք ինչ հնարավորություններ ունենք։ Պայմանավորվեցինք։